5 պատճառ, որոնք ապացուցում են, որ կանայք չպետք է շտապեն ամուսնանալ։ Որոշ կանայք պարզապես երազում են շուտ և հաջող ամուսնանալու մասին, սակայն հարսանիքից հետո կյանքը կտրուկ փոխվում է, երբ երբեմնի սովորական բաները անթույլատրելի շքեղություն են դառնում։ Միասին պարզենք, թե ինչ է կորցնում կինն ամուսնանալով և թե ինչ առավելություններ ունի միայնությունը։ Ընդունեք սա կես լուրջ, կես կատակ։ Առաջին, ընդլայնվում է պարտականությունների շրջանակը։ Առաջ աշխատանքից տուն գալով կարող էիք ձեզ համար մի բաժակ թեյ պատրաստել, պարկել բազմոցին և սիրելի սերիալները նայել։ Հարսանիքից հետո նման հնարավորություն դուք չեք ունենա։ Հաջորդը, տղամարդու հետ հարաբերություններում գիրքը գնալով մարում է։ Հարաբերությունների սկզբնական փուլերում դուք ձեր սիրելիի հետ հավանաբար շաբաթական մի երկու անգամ էիք հանդիպում և բառացիորեն չէիք կարողանում միմյանցից հագենալ։ Հարսանիքից հետո գիրքն ու նորության զգացողությունն աստիճանաբար մարում է, և հարաբերությունները սովորության են վերածվում։ Երրորդ, ֆինանսական փոխկախվածություն է առաջանում։ Մինչև ամուսնանալը դուք կարողանում էիք տնորինել ձեր գումարները ինչպես կկամենայիք։ Հարսանիքից հետո դուք կբախվեք այնպիսի հասկացության հետ, ինչպիսին ընտանեկան բյուջեն է, և ծախսերի հոդվածներն էլ զգալիորեն կմեծանան։ Վերահսկողություն։ Որոշ կանայք ստիպված են լինում նույնիսկ ընկերուհիների հետ սրճարանում նստելու համար ամուսիներից թույլ տվություն վերցնել, իսկ ինքնաբուխ որոշումների և ցանկությունների մասին խոսք անգամ լինել չի կարող հարսանիքից հետո, չնայած որ սա հարաբերական է։ Եվ հինգերորդ, ընդլայնվում է շփումների շրջանակը։ Կան կանայք, որոնք հեշտությամբ լեզու են գտնում տղայի ծնողների, նրա բոլոր բարեկամների հետ, սակայն այդպես ոչ բոլորի բախտն է բերում։ Լիովին խուսափել ամուսնու բարեկամների հետ շփումներից ձեզ մոտ դժվար թե ստացվի։ Այդպիսով ձեր կողքին ձեզ համար անպիտան մարդկանց մի խումբ է հավաքվում, որոնք ձեզնից լավ գիտեն, թե ինչպես պետք է դուք ապրեք, ինչ կերակրեք ամուսնուն և ինչպես ծալեք սպիտակեղենը։ Իհարկե ամուսնության ձգտել պետք է, բայց դուք պետք է հասկանաք, թե ինչպես է փոխվելու ձեր կյանքը անձնագրում ամուսնության կնիքից հետո։